Շքեղ մեքենաներ, 80 iPhone եւ ակցիայի օրվա 1 պտույտը նվեր բոլորին աջարաբեթից։ Բարև ձեզ, մենք աշխատում ենք 24 TV ուղիղ եթերում։ Տաղավարում հյուրընկալել ենք քաղաքական վերլուծաբան Վիգեն Հակոբյանին, բարև ձեզ, պարոն Հակոբյան։ Բարև ձեզ։ Պարոն Հակոբյան, վերջին օրերին շատ են խոսակցությունները պետական հեղաշրջման հնարավոր փորձերի մասին, հիպոթետիկ է սա իհարկե, բայց այդուամենայնիվ տրամաբանություն կարող ենք գտնել այս խոսակցությունների հիմքում։ Գիտեք, խոսքը գնում է, որքանով ես հասկանում եմ, նախորդ ժամանակաշրջանում, այսպես, ոչ թե այդ տեղեկատվական արտահոսքի վրա ենք մենք ընդամենը փաստորեն հիմնվում, ոչ թե կոնկրետ մարդ է դրա մասին խոսել, թե պետ 3 Հրաչ Հակոբյանն էր հարցազրույցներից մեկում ըստ էության լեգիտիմացնել, հա, գոնե ինչ որ մեկը, այսպես ասենք, իր անունից հայտարարություն էր արել, որ այդպիսի փորձ է եղել։ Գիտեք, ես միշտ այն կարծիքին եմ, որ եթե ուժայինները փորձում են նման մտադրություններ ունենում են, ապա դա այս կամ այն ձևով արտահայտվում է։ Այսինքն որևէ ըստ էության նշույլ չկար գոնե, ամենայն դեպս մինչև սեպտեմբեր ամիսը, իսկ դրա մասին էր խոսքը, այսինքն ասում էին, որ դեռևս ըստ էության պաշտոնանկությունները եղել են այդ ուժայինների կողմից պետական հեղաշրջման փորձ իրականացնելու համար, բայց այն ամենայնիվ այդ շրջանը, ես որքանով հիշում եմ, դա սովորական, այսպես ասած, քաղաքական անցուդարձ էր, նույնիսկ ավելի շատ բոլորը եւ իշխանությունը եւ ընդդիմությունը ավելի շատ մտահոգված էին Ամուրսարի խնդրով, Ստամբուլյան կոնվենցիաներ այդ ժամանակ քննարկվում, բոլորը խոսում էին ինչ-որ թեժ աշնան մասին, եթե հիշում եք։ Հնարավոր է, թե հնարավոր չէ, բնականաբար դժվար է ինձ ասել, որովհետև ես չունեմ որևէ տվյալներ, որևէ փաստեր, որևէ օպերատիվ առավելևս ինչ-որ տվյալներ։ Ամենայն դեպս այդ տեղեկատվական արտահոսքում, մենք այսօր ընդհանրեն տեղեկատվական արտահոսքի մասին ենք խոսում, գրած էր ընդհանրենը, որ կան ինչ-որ փաստեր թերթի մոտ։ Թերթի մոտ կան փաստեր, և ինչպես միշտ դա ընդհանրապես սահմանափակվեց, ինչպես շատ ժամանակ շատ լինում է այս իշխանության օրոք, ընդհանրապես նման հայտարարություններով, ընդհանրապես դա հերթական իմ տպավորությամբ սկանդալային սենսացիոն հայտարարություններ, շատ ավելի լուրջ հայտարարություններ են հնչել այս մի տարուց ավել ժամանակաշրջանի ընթացքում, օրինակ ամենալուրջը ըստ ինձ այն էր, եւ Իրանում պետական այցի ժամանակ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ քաղաքական դաշտում, հայաստանյան քաղաքական դաշտում կան օտարերկրյա գործակալներ, եւ ի զարմանս ինձ մինչ այսօր էլ որևէ հետևանք կամ որևէ շարունակություն այդ հայտարարությունը չի ունեցել, կամ այն մյուս հայտարարությունը, որ ամբողջ պետական համակարգը, այսպես ասենք, կատաղի դիմադրում է հեղափոխությանը, դրանից էլ իմ կարծիքով պետք է ինչ-որ հետևություններ ունենային, ինչպես ես ասում եմ, եթե անասվել է, բան պետք է լինի, որևէ բան չասվեց, հիմա ընդհանրապես նորից եմ ասում, մամուլում հերթական տեղեկատվական արտահոսքերից մեկն էր, ուղղակի հնչեղ անուններ էին մեջը շոշափում, դրա համար ես կարծում եմ որոշակի հետաքրքրություն կա դրա վերաբերյալ, բայց ամեն դեպքում եթե կան փաստեր, ապա ես կարծում եմ փաստերը գոնե մի մասը, եթե ոչ ամբողջը, պետք է բացվի, որպեսզի մենք հասկանանք, լուրջ վերաբերվենք, թե լուրջ չվերաբերվենք։ Այստեղ, գիտեք, խնդիրը նրանում է, որ Արթուր Վանեցյանը իր պատասխան Facebook-յան գրառման մեջ պատասխանելով, այսպես ասեմ, որոշ ըստ էության դրույթներին այդ տեղեկատվական արտահոսքի մամուլում հայկական ժամանակի տեղեկատվական արտահոսքի, այնուամենայնիվ այսպիսի միտք էր արտահայտել, որ իր փաստաբանները արդեն զբաղվում են իրավական գնահատական տալու համար, եւ ես կարծում եմ, որ եթե մի կողմը ասելով բ չի ասելու, այն ամենայնիվ կարծես թե Արթուր Վանեցյանը մտադիր է բն ասի իր կողմից, այսինքն եթե ինքը փորձելու է որոշակի զարգացում ապահովել այս process-ին, չթողնելով դա այսպես ինչպես նախորդ process-ները սառեցված գործընթացում, ապա ես կարծում եմ գուցե ինչ-որ մի բան եւ լինի, ինչ-որ փաստեր կամ հակափաստեր լինի, որովհետև եթե չլինեն փաստեր, ապա ես չեմ կարծում, որ մենք լուրջ ենք վերաբերվելու այս ամենին։
Ան Հակոբյան ասացիք, որ դա տեղեկատվական արտահոսք կարող է լինել, իսկ ընդհանուր հոդվածի բովանդակությունը արժանահավատ է, դա կարող է տեղեկատվական արտահոսք լինել, բայց արդյոք դրանք իրական փաստեր պահանջում են։ Գիտեք, ես տեղեկատվական արտահոսք եմ ասում, որովհետև իր ֆորմատով, իր բնույթով է այդպիսի, այսինքն կա, այո, վարչապետի ընտանիքի ըստեղության թերթն է, որտեղ նման տեղեկատվական արտահոսք է եղել, բայց ոչ ավելին, այսինքն ինքը հենց տեղեկատվական արտահոսք է, ինչպես ասում են, կամ ինչպես ասում են, սլիվ է, լրատվական սլիվ է, նման է, թե նման չէ, էլ եմ ասում, սա ամբողջը կախված է նրանից, թե ինչ փաստ, այդ փաստը, երբ ասում են, որ ինչ-որ փաստերի են տիրապետում, ուր են այդ փաստերը, նորից եմ ասում, մենք այնքան նման սենսացիոն եւ բավականին հետաքրքրական հայտարարություններ ենք լսել, ընդ որում ոչ թե տեղեկատվական արտահոսքի մակարդակով, այլ առաջի դեմքի հայտարարությունների մակարդակով մի քանիսի մասին ես արդեն հիշատակեցի, որ հիմա ես նույնիսկ կարծում եմ շատ լուրջալ չի դրա մասին խոսել, ոչ թե այն պատճառով, որ դա ճիշտ է կամ սուտ է, զուտ այն պատճառով, որ մենք չգիտենք, որքանով է դա ճիշտ, որքանով է դա սուտ։ Օրեկան տասնյակ նման տեղեկատվական արտահոսքեր են լինում ավելի բարձր պաշտոնյաների մասին, հների, նորերի եւ ու մասին ասես, ամեն օր մենք, այսպես ասենք, արդեն ընտելացել ենք, որ սկանդալների եւ սենսացիաների, այսպես ասենք, ժամանակաշրջանում ենք ապրում եւ շատ լուրերը ուղղակի երկու ժամվակյանք են ունենում, որովհետև կամ հերկվում են, կամ չեն էլ հերկվում, այսպես ասենք, անցնում են, երկու ժամ հետո մի այլ սենսացիա է դառնում այդ պահի ամենաթեժ, ամենատաք նորությունը, այնպես որ ես չեմ կարող գնահատական տալ, թե որքանով դա մոտ կարող է լինել իրականության, ուղղակի ես կարող եմ ասել, որ չեմ բացառում, որ 20 թվականը դա այնուամենայնիվ քաղաքական տեսակետից, ներքաղաքական պայքարի տեսակետից գուցե ավելի, այսպես ասեմ, սուր տարի է լինելու եւ չեմ բացառում, որ սա ընդհանրապես քաղաքական, ներքաղաքական սրվող պայքարի արտացոլումներից մեկն է, սկզբնական ինչ-որ քայլերից մեկն է, որովհետև ակնհայտ է, որ 20 թվականին արդեն ընդդիմադիր դաշտում էլ են լինելու որոշակի տեղաշարժեր, ֆորմատավորումներ դաշտի, ձևավորման պրոցես կարող է լինել, չեմ բացառում, որ նաև իշխանական դաշտում որոշակի վերաֆորմատավորումներ լինեն, եւ նման պայմաններում գուցե ինչ-որ հող նախապատրաստվում է առաջիկա գործողությունների համար, ակցիաների համար եւ այլ եւ այլ, այս ամեն ինչ առայժմ կանխատեսման տվյալ դեպքում այս քայլը արվել է իշխանության կողմից, տեղեկատվական արտահոսքը եւ դանդեմ Վանեցյանի տվյալ դեպքում այստեղ ոչ միայն Վանեցյաններ, այստեղ անուններ էին հնչում, կապվում էին, այսպես ասած, ինչ-որ կոնգլոմերատներ, ֆորմատներ էին ձևավորվում, նորից եմ ասում, այստեղ փաստերի լուրջ պակաս կա, հնարավոր է, հնարավոր չէ, շատ դժվար է գնահատել, որովհետև որևէ բան բացառել հնարավոր չի, որովհետև քաղաքական դաշտում լինում են նաև, այսպես ասենք, շահերի համընկնումներ, ինչ որ մի խնդրի շուրջ կարող են եւ համագործակցել, ընդհակառակը մյուս խնդրի շուրջ այնպիսի տարաձայնություններ լինեն, որ այնպիսի հակառակորդներ դառնան հենց Երևան նույն համախոհները, որ Աստված ճանի, այսպես ասենք, այդ վիճակում հայտնվեն շատ քաղաքական ուժեր, այս տեսակետից ես կարծում եմ այնուամենայնիվ, քանի որ հատուկ թիրախավորվեց այն էլ կիրակի օրով Արթուր Վանեցյանը, չեմ բացառում, որ իշխանության գոնե մի հատվածի մոտ կա մտահոգություններ կապված Արթուր Վանեցյանի քաղաքական հեռանկարի հետ։ Առհասարակ Արթուր Վանեցյանի քաղաքականությունում լինելը վտանգավոր է, հաշվի առնելով, որ նա ԱԱՀ բարձրաստիճան պաշտոնյա է եղել։ Դե ընդհանրապես դեռ վաղ է դրա մասին խոսել։ Այդքան որ ասում են, օրինակ ԱԱՀ ղեկավարները կամ նման պաշտոն զբաղացրած մարդիկ պետք չէ որ լինեն քաղաքականության մեջ, որովհետև որպես իրենց քաղաքական գործիք կարող են ծառայեցնել այն, ինչ գիտեն, որը որ պետք է մնագաղթի։ Գիտեք, այսպես կարծիք ունենալ, թե այս կամ այն մասնագիտության տեր մարդը պետք է լինի քաղաքականության մեջ, թե ոչ, դա ես կարծում եմ ընդհանրապես սխալ մոտեցում է, ամբողջ խնդիրը նրանում է, կարող է այդ մասնագիտության տեր մարդը կամ կոնկրետ մարդը, բացի իր
այսպես ասենք, պրոֆեսիոնալ հատկություններից, բացի իր կարողություններից, նաև քաղաքականության մեջ կայանալ։ Խնդիրը դրանում է, այսինքն կարող է լավ ուժայինը, օրինակ գեներալը տվյալ դեպքում, դառնալ նաև քաղաքական հմուտ գործիչ։ Խնդիրը դրանում է։ Բայց վտանգավոր է, որ ուժային կարող է դառնալ որևէ։ Գիտեք, այստեղ արդեն օրենքի պահանջների խնդիր է։ Այսինքն, ձեր հարցում ես կարծում եմ մոտավորապես այս ենթատեքստն է, արդյոք օգտագործվում են որոշակի գաղտնիքների իմացությունը քաղաքական պայքարում։ Ես կարծում եմ ամեն դեպքում, եւ դրա մասին ես, եթե չեմ սխալվում, Վանեցյանն էլ է հայտարարություն արել, որ ինքը շատ հստակ հասկանում է ինչ է նշանակում պետական գաղտնիքը, եւ երբևիցե ինքը չի գնա նման քայլի, քանի որ դա քրեական հետապնդման խնդիր է։ Մնացածը դա արդեն քաղաքական տեխնոլոգիաներ են, մնացածը դա քաղաքականությունը, մնացածը, ինչպես ասում են, դա տեխնիկա է։ Այստեղ խնդիրը նրանում չէ, դու գեներալ ես, կարող ես դառնալ լավ քաղաքական գործիչ, առավել ևս հետագայում ավելի բարձր պաշտոն գրավող պետական գործիչ, թե չէ, այստեղ խնդիրը նրանում է, դու ունակություն ունես, բացի ասպես ուժային լինելուց, նաև քաղաքական գործիչ լինես։ Հստակ այս պահին կարող եմ ասել, որ դա բոլորին է, ես կարծում եմ, տեսանելի, որ Վանեցյանը աստիճանաբար ինչ-որ քայլեր անում է քաղաքական դաշտում իր տեղը ունենալու համար։ Առայժմ դա բավականին համեստ քայլեր են, առայժմ դա զգույշ քայլեր են, բայց այնուամենայնիվ դատելով այդ թեկուզ այդ փոքր քայլերից, երևում է, որ այդ պրոցեսը, այսպես ասեմ, որոշակի հաշվարկված է, եւ աստիճանաբար պարոն Վանեցյանը փորձում է, այսպես ասեմ, իր տեղը գտնել, պարզել, որ ընդդիմադիր դաշտում։ Ես կարծում եմ, որ ընդհանրապես 20 թվականին, երբ ասում եմ, որ ընդդիմադիր դաշտում որոշակի աշխուժություններ կլինեն, չեմ բացառում, որ այն նորաստեղ զգուշակցություններին, որոնք արդեն իսկ ստեղծված են 18-19 թվականի ընթացքում, ասենք, արդեն որոշակի անուն եւ հայ եւ բրենդ ունեցող հակուսակցությունները, ինչպես ազգային օրակարգն է, մեկ Հայաստանն է, կգումարվեն եւս մի քանի նոր քաղաքական ուժեր, չեմ բացառում, որ նույն Արտուր Վանեցյանը ստեղ, այսպես ասենք, կձևավորվի նաև իր քաղաքական ուժը, ինչ ֆորմատով, դժվարանում եմ ասեմ, դա կյանքը ցույց կտա։ Պարոն Հակոբյան, տեսեք, ներկայ իշխանություններն ասում են, իշխանության որոշ ներկայացուցիչներ նաև համոզված են, որ քաղաքական թիմի դեմ, երկրի ղեկավարի, նրա ընտանիքի դեմ կա հակակարողջություն։ Եկեք հասկանանք այդ քարոշչության նպատակը ո՞րն է։ Օրինակ, եթե վարչապետ Նիկոլ Փաշինյանը նրա ընտանիքի վարկանիշը վազեց, դա ի՞նչ է տալու իրենց նախկիններին։ Գիտեք, այստեղ խնդիրը քաղաքական պայքարի գործիքակազմի մեջ է։ Քանի որ տեսեք, Նիկոլ Փաշինյանի ընտանիքի որոշ անդամներ ուղղակիորեն ներքաշվում են եւ հանրային կյանքում, եւ քաղաքական կյանքի մեջ, եւ ակտիվ, այսպես ասենք, դիրքորոշումներ են հայտնում, օրինակ սոցիալական ցանցերում, ապա ուշ թե շուտ իրենց այդ ակտիվությունը իրենց պետք է բավականին խոցելի դարձնել, այսինքն դարձնել թիրախ, քննադատության թիրախ իրենց հակառակորդների կողմից, ընդդիմադիր դաշտի հակառակորդների կողմից։ Կարծում եք, եթե դիրքորոշում չունենային, հստակ չէին։ Ես կարծում եմ, եթե մարդը այդ դաշտում չի գործում, այդ ընդհանուր հետաքրքրությունների դաշտում չի գործում, ապա դժվար թե իրեն թիրախավորեն, դժվար թե իրեն հիշեն։ Նախորդ մեր ղեկավարների ընտանիքների, այսպես ասենք, փորձնել է դա ցույց տալիս, թիրախավորվում էին հիմնականում միայն ընտանիքի այն անդամները, որոնք այս կամ այն ակտիվություն էին ցուցաբերում կամ բիզնեսում, կամ քաղաքական կամ հասարակական դաշտում, մեդիա դաշտում, նույն ընտանիքի մյուս անդամները, որոնք, այսպես ասենք, այս ոլորտում չէին, ակտիվություն չէին ցուցաբերում, նրանց անունները, կարծում եմ, նույնիսկ շատերը չեն էլ հիշում կամ չեն էլ իմացել։ Այսինքն պարզ է, որ եթե դու քեզ դիրքավորում ես
ընդհանուր դաշտում, քաղաքական դաշտում կամ մեդիա դաշտում, ապա դու պետք է միշտ պատրաստ լինես, որ դու դառնալու ես նաև թիրախ ընդդիմադիրների շրջանում։ Դա բոլորին է վերաբերում։ Ես համոզված եմ, որ եթե հիմա որևէ ընդդիմադիր գործ չի, նոր, ասենք, ընդդիմադիր գործ չի, նոր քաղաքական ուժի ղեկավարի ընտանիքի անդամներն էլ սկսեն օրինակ ակտիվություն ցուցաբերել նույն սոցիալական ցանցում, Twitter-ում, չգիտեմ, որևէ հանրային ասպարեզում, ապա իրենք էլ են ուշ թե շուտ դառնալու, այսպես ասեմ, եւ քննադատության, եւ գովասանքի օբյեկտ։ Ցանկացած հանրային գործիչ պետք է միշտ պատրաստ լինի, անկախ նրանից, թե ինքը ում բարեկամն է, ում ընտանիքի անդամն է, որ պատե պահին կամ համապատասխան իրավիճակում, քաղաքական իրավիճակում կլինի, թե մի այլ իրավիճակում, իրեն կարող են, այսպես ասած, հիշել եւ ոչ միշտ բարի խոսքով, այսպես ասեմ։ Եթե ընդունում ենք, որ հակակարողություն կա երկրի ղեկավարի, նրա շրջապատի, նրա ընտանիքի նկատմամբ կամ իշխանական թևի նկատմամբ, ինչու իշխանությունը ավելի կոշտ քայլերի չի դիմում։ Իրենք անդադար ասում են, որ հասարակությունը մեզնից բողոքում է, որովհետեւ մենք չափից ավելի թավշյա ենք, բայց մենք չենք գնում։ Իսկ ինչու չեն գնում այդպիսի քայլերի։ Գիտեք, ես կարծում եմ, որ եթե խնդիր դրվի իրենց առջև կամ լինեն հստակ, այսպես ասենք, փաստեր, հստակ փաստենք, ասելը մի բան է, փաստեր ներկայացնելը այլ բան է։ Որովհետև, գիտեք, ես կարծում եմ, որ եթե դու հանրային շատ հայտնի դեմքի նկատմամբ որևէ ակցիաներ ես իրականացնում, այսպես դուք եք նշում, ասենք, ինչ որ հակագործողություններ ես իրականացնում, ապա պետք է ունենաս գրեթե 100%-անոց փաստարկներ, որպեսզի դա չդիտարկվի որպես օրինակ քաղաքական հետապնդում։ Հիմա պատկերացրեք, եթե հայտարարվում է, որ կան փաստեր, որ արդեն պուտչիստներ, պետական հեղաշրջում եւ այլ, այսպես ճրճրան, այսպես ասենք, հայտարարություններ են անում, բայց փաստեր չլինեն, ապա դա թույլ է տալիս հակարակորդներին, հանրությանը, շահագրգին հանրությանը, դա գնահատել ոչ թե որպես քաղաքական հետապնդում, այլ զուտ քաղաքական, ոչ թե քրեական հետապնդում, այլ զուտ որպես քաղաքական հետապնդում հնարավոր մրցակիցների նկատմամբ, որոնց հանդեպ, ասենք, ինչ-որ վտանգի զգացում կա։ Եվ ես կարծում եմ, տվյալ պարագայում խնդիրը նրանում չէ, թե որքանով է իշխանությունը թավշյա կամ ոչ թավշյա, որովհետև, գիտեք, ես մի քանի անգամ այս բանը ասել եմ, որ եթե հեղափոխությունից հետո իշխանությունը որոշակի գործիքակազմ է կիրառում, կոշտ գործիքակազմ է կիրառում ձերբակալությունների, վտարումների երկրից եւ այլը, եւ այլ, այսպես կուլակաթափության նույնիսկ գործիքակազմ է անանում կիրառում, ապա դա ինչ որտեղ բնական է հեղափոխությունից հետո, որովհետև հեղափոխությունը դա անկախ նրանից ինքը թավշյա է, արյունալի է, թե ինչը, այնուամենայնիվ պարունակում է իշխանությունը ինչ-որ եղանակով վերցնելու գաղափար, այսինքն ինչ-որ եղանակով այդ իշխանությունը խլելու գաղափար, եւ այդ պարագայում, ումից որ խլում են, կարողանում են խլել, այդ իշխանությունը թիրախավորվում է, որովհետև դա համապատասխան ֆոնի վրա է լինում, համապատասխան մտնոլորտում է լինում, ապելության մտնոլորտ է լինում, անանդուր ժողովականության մտնոլորտ, մերժման մտնոլորտ է լինում։ Եթե այդ պահին առաջի ամիսներին նման գործողություններ են լինում, ապա դա որևէ մեկին, ասենք, առանձնապես հիմք չի տալիս, որպեսզի դա բնութագրեն որպես քաղաքական հետապնդում, դա հետհեղափոխական սինդրոմ է, հետհեղափոխական գործողություններ։ Բայց երբ ամիսներ են անցնում, համարյա 2 տարի է անցնում, եւ նոր դրանից հետո են, ասենք, փորձում որոշակի ակցիաներ, որոշակի ռեպրեսիվ բնույթի գործողություններ անել, թեկուս եւ համարյա 100%-անոց, հա, փաստարկներով, քրեական փաստարկներով, ապա միևնույնն է, դա արդեն մի քիչ ուշացած ռեպերտուար է, այսպես ասեմ, եւ հիմք է տալիս եւ հնարավորություն է տալիս պաշտպանվել քաղաքական հալածյալի կարգավիճակով, ինչպես օրինակ Սերժ Սարգսյանին, հա, որ շատ ավելի ուշ, օրինակ, այո, ես դրա մասին բազմաթիվ անգամ եմ ասել, որ
Դեք ուղղակի Սերժ Սարգսյանի պարագայում ինչպես եղավ։ Սերժ Սարգսյանին ըստ էության երկար ժամանակ Սերժ Սարգսյանը մոռացված էր, ասենք հարցեր էին առաջանում, թե ասենք Սերժ Սարգսյանը հիմա լինելու է թիրախավորված թե չէ, նույնիսկ հիշում եք մեղադրում էին իշխանությանը, եւ միայն այն բանից հետո, երբ Սերժ Սարգսյանը ակտիվացավ որպես քաղաքական գործոն իր մանավանդ իր հայտնի ելույթից հետո Զագրեբում, այդ եվրոպական այս ժողովրդական կուսակցության, հա, համագումարում, դրանից հետո, այսպես ասենք, հանգած Սեղանին դրվեց այդ 1 միլիոն դոլարի շուրջ այդ պատմությունը։ Բանակով, բայց դա հենց դիմախոսների հիմնական թեզն է, որ երբ ակտիվանում են լրացնելու համար, դրանց փորձում են որևէ առարկում մեղադրյալի կարգավիճակ տալ, բայց իշխանություններն էլ ասում են, որ ընդհակառակը նրանք սկսում են հասկանալ, որ որևէ գործում մեղավոր են լինելու կամ մեղադրյալի կարգավիճակ են վերցնելու, դրա համար են ակտիվանում, որ հետո նման շահարկում։ Գիտեք, իշխանությունները մի քիչ այլ փաստարկ են վերում նույնիսկ ասում, ձեզ իշխանությունները ասում են, տեսեք, մենք այնքան օբյեկտիվ ենք, որ մենք չենք, մենք երբ եկանք իշխանության, մենք չենք կարող միանգամից մարդուն բռնել միայն այն բանի համար, որ մենք ենթադրում էինք, որ ինքը կարող է հանցագործացնել, մեր ժամանակ է պետք, որպեսզի գտնենք, որպեսզի գտնենք։ Ինքը կարող է եւ տրամաբանական մեկնաբանություն է, եթե մենք ամեն ինչը, այսպես ասենք, 100% որպես հալածյուղի տեղ ենք ընդունում եւ այսպես ասենք մեզ անջատում ենք բուն քաղաքական մտնոլորտից, քաղաքական պայքարից, բայց այնինչ ասում է իշխանությունը տրամաբանական է, այնինչ որ ես ասացի, բայց այն ձևը, որով պաշտպանվում է ընդդիմությունը, դա նույնպես տրամաբանական է, դա նույնպես գործիքակազմ է, դա տիպիկ ընդդիմադիր գործիքակազմ է։ Եթե մենք նայենք մեր 30 տարվա անկախ երկրի մոտորապես, հա, 30 տարվա անկախ երկրի բոլոր շրջանները, ընդդիմությունը գրեթե միշտ ցանկացած հալածանք, ցանկացած, այսպես ասած, հետապնդում, որոնք միշտ էլ եղել են քրեականի, քրեական ինչ որ հոդվածներով միշտ է գնահատել որպես քաղաքական հետապնդում։ Այդ թվում նաև նույն Նիկոլ Փաշինյանը 2008 թվականից հետո, եւ ես դա շատ տրամաբանական եմ համարում, շատ տրամաբանական եւ բնորոշ ոչ միայն Հայաստանին, այլ նաեւ աշխարի գրեթե բոլոր երկրներին, բոլոր երկրների ընդդիմություն, ընդդիմության համար, ընդդիմություն իշխանություն հարաբերություններում այս գործոնը, գոնե այս գործոնը շատ երկրներում, որոնք դեռևս չկայացած ժողովրդավարության երկրներ են հիմնականում, օրինակ նույն յետխորհրդային երկրներում, գրեթե բոլոր տեղերում է, երբ որևէ անդիմադրի նկատմամբ որևէ գործ է հարուցվում, հետապնդում է լինում այս կամ այն դրդապատճառով, միշտ էլ, այսպես ասենք, ծլում է այդ քաղաքական հետապնդման նոտկեն։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Ես էլ եմ շնորհակալ։ Զրուցակիցս քաղաքական վերլուծաբան Վիգեն Հակոբյանն էր, կհանդիպենք։